Մսամթերք, միրգ, բանջարեղեն եւ ընդեղեն համանորի տոնական զամբյուղն այս տարի նույնն է, գներն են տարբեր։ Մեջքի ֆիլեները ունենք 10,000, 12,000, խոզի բաստուրման 8,000, յուղոտ բաստուրմանները 9,000, ընդհանուր թանգացրել են շատ 2,000-1,500, բարունքը տարբեր գների է, 1,000, 2,000, 2,500, պամիդորը 1,000։ Շուկայում առաջին անհրաժեշտության պարեն այն ապրանքներն այս տարի ամանորին ընդառաջ սովորականից շուտ են թանկացել։ Ահավոր է գները, շուկայում թանկ է, թանկ գները։ Որլայն սպառման մի շարք պարենային ապրանքների գներն աճել են, փաստում է նաև սպառողների ազգային ասոցիացիայի կատարած ուսումնասիրությունը։ Կարտոֆիլը միջև 50% և հնարավոր է, որ դրանից ավելի թանկանա, իսկ բանջարեղենները միջև 15-20% բարձրացում է եղել։ Հացաբուլ կեղենը, ոչ ալկոհոլային եւ ալկոհոլային խմիչքներն ու բուսական յուղը թանկացել են 10-15%, կատնամթերքն ու կարաքը 20%, հրուշակեղենն ու ձավարեղենը 10%, ըմպելիքները 10-12%, շաքարավազը 40%, մսամթերքը 30%։ Մաքուր միսը եղել է առաջ 3800 դրամ, 3500 դրամ, այսօր դարձել է 4-8-5200 դրամ։ Միջազգային շուկայում այսօր որոշ ապրանքներ, բուսական յուղը, շաքարն ու ալյուրը էժանացել են, տենդենսը Հայաստանում դեռևս չի նկատվում։ Մեր տնտեսվարող սուբյեկտները շատ լավ, հենց որ թանկացման ձայնը լսում են, միանգամից թանկացնում են, բայց էժանացումը մեր մոտ շատ դժվար է գնում։ Չնայած թանկացմանը 2023-ը քաղաքացիները կրկին կդիմավորեն տոնական առած սեղանների շուրջ, մի մասը սակայն գնումների հարցում դեռևս չի շտապում։ Գնումները արդեն անում եք թե ոչ։ Ընթացքում անում ենք։ Ես արել եմ, շուտ եմ անում ես։ Հենց նոր ենք սկսել։ Հաշվի առնելով բարձր գները, սպառողների ազգային ասոցիացիայի նախագահը հորդորում է ամանորի գնումների ծախսը կրճատել, չափավոր գնումներ կատարելով։ Բրյուլ Մկրտչյան, Էդգար Դավթյան, Լուրեր։